Ես այս վերջերս կրթության նախարարին մի քանի եկեղեցի տաճարներ, բառից բուն իմաստով տաճար, մոմ վառելու, այցելելուց հետո կրթության նախարարին հարց եմ տալիս, ասում եմ, պատմամշակութային հուշարձան է, չէ՞, որը այսօր կառավարում է ոչ կառավարությունը, ոչ էլ ՊՈԱԿ-ը կառավարում։ Մենք խնդիր դնում ենք այդտեղի սանիտարական վիճակի մասին։ Ես ձեզ պաշտոնապես ասում եմ, որ մեր եկեղեցիները չուլանացված են, չուլանացված։ Ով որտեղ ինչ ոչ պետքական ապրանք ունի, մեկ էլ գնում ես, տենում ես, ասենք, ինչ որ ավելացած մետլախ, պարկով ցեմենտ, ապալովկի հին կտորներ, ենթադրենք բան, արմատուրայի բան, հին ժանգոտ կտորներ, ասենք մտնում ես, մարդը ինչի համար է եկեղեցի մտնում։ Մտնում է ինչ-որ հոգևոր հաղորդակցության ունենալու, չէ՞։ Մեկ էլ մտնում ես, տենում ես, այդտեղ աղբ ա լցրած, այնտեղ աղբ ա լցրած, այնտեղ ինչ որ մեկի հին շորերն են, այնտեղ մեկը կոշիկներն ա դրել, այնտեղ մեկը իր հին կռավատն ա բերը դրել։ Բայց ոնց կարելի ա սենց, էլի, այսքան, ինչքան կարելի է այսքան կեղծ լինել, հարգելի ներկաներ, ինչքան կարելի է այսքան ինչքան կարելի է այդքան խոսել սրբության մասին ու այդքան արտասուրբ լինել։